Բարի ողջույն, ձեզ հետ է Մելսիկ Կամսարը և դուք դիտում եք Ուլիսեսի աչքերով հաղորդումը։ Ընկերներ, սառը պատերազմի սրացման հետևանքով Սովետական Միությունը կարող է փոքրիկ ընծա ուղարկել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկյան պրոպագանդան շարունակում է կեղծ լուրեր տարածել ատոմային ռումբի վնասակար հետևանքների մասին, բայց մի հավատացեք դրանց, ընկերներ, այն ունի նաև իր դրական կողմերը։ Ընկերներ, պատկերացրեք խեղճ ամերիկացիների վիճակը, ովքեր ամեն օր պայքարում են այդ կապիտալիստական ջունգլիներում։ Պատկերացրեք, որ ատոմային հարվածից հետո այս բոլոր խնդիրները իսպառ կվերանան։ Այլևս ոչ մի խցանում, այլևս ոչ մի բանկային պարտավորություն։ Դրական կողմ 2՝ ավել քաշի խնդիրներ։ Ընկերներ, այս հարվածից հետո ոչ ոք չի ունենա այդ խնդիրը, որովհետև ուտելու բան էլ չի լինի։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է Սովետական Միության արդար պայքարը սոցիալական հավասարության համար։ Դե ինչ, ընկերներ, այս թողարկման համար այսքանը։ Հաջորդ հաղորդման ընթացքում ես ձեզ կտամ ուղեցույցներ, թե ինչպես վարվել, եթե հանկարծ Ամերիկան համարձակվի մեզնից առաջ մեր վրա նետել ատոմային ռումբ։ Ամենայն բարիք։